Ասեմ, որ ինչպես ժամանակին նշել եմ, մեր առաջնահերթ խնդիրը կար եւ մնում է անվտանգության հարցը, պայմանված նրանով, որ մեր թշնամին շատ մոտ է գտնվում մեր բնակավայրերին, ինչպես նաեւ Կապան համայնքին։ Գիտեք, որ դրա հետ կապված նաեւ տարբեր ուրեմն հարցեր են առաջ, խնդիրներ են առաջացել այսօր նաեւ ճանապարհների առումով ամբողջովին փակվել է M2 ճանապարհը Մայրուղին եւ փակվել է M17 Մայրուղին։ M17-ի փակվելու հետ կապված մենք մեր մոտ լուրջ խնդիրներ առաջացան 6 մեր գյուղական բնակավայրերի հետ եւ կարելի ասել, որ 6 գյուղական բնակավայրերը հայտնվեցին մեղմ ասած կիսաշրջափակված վիճակում։ Ավելացնեմ, որ փակվելուց հետ ճանապարհը շարունակում է ներկադրությամբ փակ մնալ։ Հիմա ճանապարհաշինական աշխատանքներ ներկադրության արվում են հիմնական ճանապարհը կառուցելու համար, բայց նա բավականին երկար է տևելու այդ աշխատանքը, մեր ամիսներ կտևի իմ համոզմամբ։ Ժամանակավոր տարբերակն էլ է հիմա կառուցվում, բայց ժամանակավոր տարբերակը այդ ճանապարհի դժվարանցանելի հատվածը։ Գյուղերում վերջին անգամ երբ եք եղել, ինչ իրավիճակա, արտակարգ կա, չկա, մարդկանց տրամադրություններն ինչպիսին են, ինչպես ասենունդ հասցվում այդ մարդկանց։ Վերջին անգամ եղել եմ 3 օր առաջ Ճակատեն գյուղում, ուրեմն սնդի հետ կապված խնդիր չկա, մատակարարում իրականացվում է, մարդկանց տեղաշարժի հետ կապված էլ ներկադրությամբ կարող եմ ասել, որ խնդիր որպես այդպիսին չկա, բայց ուղերը փոխադրման հասարակական տրանսպորտի հետ կապված ուրեմն խնդիրը լուծված է ներկադրությամբ մասնակի, նրա հետ կապված, որ ճիշտ է միջգերատեսչական հանձնաժողովի կողմից համայնքին տրամադրվել է 2 ՈՒԱԶ մակնիշի մեքենա, մեկը ամբողջովին հարմարեցված մարդատար, մյուսը հարմարեցված չէ, հիմա հարմարեցնում ենք 2-րդ ՈՒԱԶ մակնիշի մեքենան ուղի փոխադրման համար, մտածում ենք, որ նաև ուղի փոխադրում իրականացնենք ծավ Ճակատեն հատվածում, այսօր դրա վերաբերյալ էլ քննարկում ենք ունեցել Օկասյան Ռոբերտի հետ, այդ միջգերատեսչական հանձնաժողովի նախագահի հետ, որպեսզի ամբողջովին այս խնդիրների վերաբերյալ քննարկում ունեցանք եւ եկանք այն պայմանավորվածության, որպեսզի ամբողջովին լուծենք բնակիչների, գյուղացիների տրանսպորտով փոխադրումը։ Պարոն Փարսյան, վերջին շրջանում խոսում է դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը սկսելու մասին, ու հիմնականում մեջբերվում են ԽՍՀՄ քարտեզները, ըստ որի նաև հողում է արվում, որ այս տարածքը ԽՍՀՄ մորոք ադրբեջանինն էր, այն տարածքը ադրբեջանինն էր։ Դուք ընդհանրապես ինչ կարծիք ունեք այս հարցի վերաբերյալ, եւ եթե գնալու ենք դելիմիտացիա, դեմարկացիայի, ապա ինչ քարտեզներով, ինչ սահմաններով։ Ես Կապան համայնքի շուրջ ասեմ, ինչ ոնց են պատկերացնում, մենք իհարկե կգերադասենք եւ նաեւ պատկերացնում ենք, որ դելիմիտացիոն դեմարկացիոն աշխատանքները իրականացվեն մինչեւ 1929 թվականի քարտեզներով։ Ինչի՞, որովհետեւ 1929 թվականին ԽՍՀՄ-ի տարիներին 21 Կապանի շրջանի հայկական գյուղ նվիրաբերվեց եղբայրական Ադրբեջանին։ Եվ հենց այդ օրվանից մեր մոտ առաջացավ այն հիմնական խնդիրը, որ հիմա ներկադրությամբ ունենք, այսինքն ինչի հետ կապված, այսինքն օթանավակայանի ամիջական հարևանությամբ, այսպես ճշտամու արկայությունը, այս ճանապարհների խնդիրը, այսինքն այդ ամբողջը առաջացավ հենց 1929 թվականին 21 հայկական գյուղ նվիրաբերելուց հետո, այդ տարածքները անցան
այսպես կոչված եղբայրական Ադրբեջանին։ Այսինքն, եթե առաջնորդվենք մինչև 1929 թվականի քարտեզներով, բավականին լավ, այո, բավականին տարածքներ, լուրջ տարածքներ, այո, դա հայկական տարածքներ են։ Պարոն Պարսյան, քանի որ տարածքների մասին էր խոսքը, խոսակցություններ կան, որ այդ քարտեզներով Կապանի քաղաքային ստադիոնը, Մարզադաշտը, Մարզադաշտի մի հատված Ադրբեջանի տարածք են ընկնում։ Չգիտեմ, որ թվականի քարտեզներով է, բայց այդպիսի խոսակցություններ կան։ Դուք տեղյակ եք նման։ Ես առաջին անգամ եմ լսում նման բան, բայց ես գիտեք, նաև կարծում եմ, որ հիմա մենք պետք է նաև խուսափենք էլ ասելու հայկական, ադրբեջանական տարածքներ, թե ոչ, ինչի, առհասարակ, ցանկացած քարտեզներ, որովհետև քանի դեռ չի իրականացվել դելիմիտացիոն, դեմարկացիոն, այս գործընթացները, դա պարզ չէ, դա ադրբեջանական է, թե հայկական է։ Այսինքն նույնը Գորիս Կապանի միջոցով։ Այո, նույնը խոսում, նույնը ինչպես վերաբերվում է M2-ին, նույնը վերաբերվում է M17-ին, նույնը վերաբերվում է բոլոր այն հատվածներին, որոնք որ այսպես կոչվում են ադրբեջանական տարածք։ Իսկ պարոն Փարսյան, Եռակոմ հանդիպումների հետ կապված էս երբևէ տեղեկությունը տրամադրում են այդ արդյունքներից, ինչ են ասում, կուլիսները ետև ինչ է խոսում, տեղեկությունը ինչ-որ փոխանցում են ձեզ վարչապետության ղեկավարների միջև, երբ որ հանդիպում եղա, երբ որ փոխ վարչապետերի միջև հանդիպումներ եղան վերջերս։ Այո, դուք ինչպես գիտեք, վերջում հանդիպում եղավ վարչապետի հետ, այնտեղ շատ հարցերի վերաբերյալ ուրեմն քննարկումներ եղան, ընթացիկ ուրեմն հարցերի վերաբերյալ, նույն հիմնականում խոսվում էր այն ամենի մասին, ինչ որ մեկ օր առաջ Facebook-յան հարց ու պատասխանով, նույն էլ ավելի մանրամասնությունների մասին չեմ ասի, որ դեռ մեծ հաշվով փակ հանդիպում էր դա։ Դուք ինչ տպավորություն եք, կառավարություն տրամադրված է նաև ձեզ լսել, համայնքի կարծիքը հաշվի առնել։ Ժամանակին դուք ասում էիք, կոչ եմ անում, որ հաշվի առնեն մեր կարծիքները, հա, տանգության հարցերում։ Դե ես պատահական չխոսացի նոր մինչև 1929 թվականի քարտեզների մասին։ Այո, այդ հարցն էլ շոշափվել է իմ կողմից։ Իսկ հանդիպումների ընթացքում ձեզ մոտ հարցերն ավելի շատ առաջացան, թե փառատվեցին ձեր տանգությունները։ Որոշ հարցերի իհարկե ընթացիկ հարցերի վերաբերյալ պատասխանները ստացանք։